Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Շուրջ 2 ժամ է դուք հանդիպման եք ազգային անվտանգության ծառայության պետի հետ եւ ինչ նորություններով դուք եկաք Եկանք պայմանավորվածության որ նախնական ինչպես ասում եմ տարածքը չեմ լքելու քանի դեռ չեմ ստանալու մեր երեխաներին եկանք պայմանավորվածության որ ես տարածքը կլքեմ որպես անհայտ կորածին ծառայողի հարազատ պայմանով որ մենք մեր կողմից էլի լրացուցիչ ինչ անհրաժեշտ է տեղեկատվություն նյութեր ինչ որ հավաքել ենք էլի տրամադրում ենք եւ ավելի խորացված հետախուզություն կարվի եւ պարբերաբար մենք հանդիպումներ ենք ունենում ու պարբերաբար զեկուցում ենք կատարված աշխատանքների մասին մեր երեխաների մասով Ձեզ չի խանգարում ոչ հիմա իսկ ինչն է խանգարում ոչ հիմա այդ հետախուզությունը լրացուցիչ կատարվել ինչն է խանգարում որ այդ պարբերական ձեկումները լինեին ինչն է խանգարում որ այդ ամեն ինչը արվեր առանց այսօրվա աշխատի լեզվով խոսել Ես ասեմ ձեզ, քանի որ պաշտպանության նախարարությունը իրականում, սա ես իմ տեսակետն եմ հիմա ասում, պաշտպանության նախարարությունը մինչ օրս ռազմական հետախուզություն չի արել եւ տվյալների ամբողջական, այսինքն կոնկրետ ինչ է տեղի ունեցել մեր երեխաների հետ, ինչպես են նրանք զոհվել, ովքեր են զոհվել, ովքեր չեն զոհվել, հավանական գերության մեջ են, ինքն որևէ աշխատանք չեն կատարել եւ չկա այդ ինֆորմացիան։ Ստիպված մենք ծնողներով ենք դա արել եւ ծնողներով հավաքել ենք, անընդհատ փորձել ենք ներկայացնել, հիմա ամբողջականացնելու ենք այդ տեղեկատվությունը, ինչքան որ մենք ենք կարողացել հավաքել։ Որպեսի արդեն իրենց մասնագիտական կառույցներ մասնագետներն էլ իրենց կողմից իրենց աշխատանքները կատարեն։ Եթե գերատեսչությունները աշխատեին, ի նկատի ունեմ հենց տվյալ պարագայում, ով որ առաջին լիազորված անձը պիտի լիներ, մենք այսօր էլ դա ներկայացրինք, որ պաշտպանության նախարարությունը ինչպես իր աշխատանքները չի կատարել։ Մենք դա հստակ ասելու համար պատժվածներ չկան եւ դուք այո ասում ծնողներից մեկն ասում։ Այո։ Պարոն Աբազյանը դեռևս փետրվարին ձեզ հետ հանդիպելու ընթացքում ասել է, որ քանի որ չեն կապել գործի, մենք ենք ստիպված ներգրավել, այսինքն ԱԱՑ-ն ներգրավել է արդեն այդ հողական գործընթացը։ Այո։ Սա նշանակում է, որևէ մեկը կամ ինչ-որ մարդիկ չեն կատարում իրենց պարտականությունները եւ որևէ մեկը չի պատժվում դրան։ Ես այս կարգի բարձի թողի վիճակ է։ Փաստո, մեր երկրում հիմա դուք ի նկատի ունեք, որ այո, այդ սպաները, որոնք որ հիմա պատժված են, այո, իրենք պատժված չեն եւ բարձի թողի վիճակ է։ Այսինքն նաեւ որոնողական աշխատանք։ Այո, փաստացի նրանք պատժված չեն։ Այսինքն այսօրվանից նոր աշխատանքներ սկսելու իրականացում։ Մեր երեխաների մասով կոնկրետ մենք քանի որ փաստերը բոլոր մենք ծնողներով հավաքել ենք մեր երեխաների մասով, հա, մեր 21 երեխան, 21 անհայտ կորածների։ Մենք այդ փաստերը ամբողջականացնելու ենք եւ համատեղ արդեն համատեղ պիտի գտնենք մեր բոլոր երեխաներին։ Երեխություն, ես ուզում եմ հասկանալ բացի նրանից, որ դուք ներկայացնելու եք ձեր հավաքած տվյալները։ Նրանք նույնպես։ Նրանք նույնպես, բայց ՊՆ-ն ոնց հասկանեմ չի անում, ոչ մի բան չի անում։ Դա է տարվել, տարվում, տարվում։ Ես բացի եմ, որ դուք ներկայացնելու եք ձեր հավաքած։ Իրենք նույնպես փաստահավաք են շարունակելու անել իրենց կողմից ավելի մանրակրկիտ, արդեն մասնագիտական, քանի որ մենք մեզնից Ինչ այս չի արվել։ Դե մինչ այս պաշտպանության նախարարությունը չի արել, այո, չի արել։ Եվ այս չի արել։ Պաշտպանության նախարարությունը, ես չգիտեմ, պարոն Աբազյանը ինչ պիտի իրանց, քանի որ նա լծակ չունի իրենց վրա, եթե մենք խոսում ենք պաշտոնական բանով։ Ես ազգային անվտանգության ծառայության պետ եմ։ Եթե դուք ինձ ճշտեք, տակ տեղեկատվություն, որ նա պիտի ձերբակալի, ես ձեզնից շատ շնորհակալ կլինեմ։ Ես դրան էլ կհասնեմ, որ տեղեկատվություն տրամադրի վերադասին եւ վերադասը պիտի հետեւողական լինի եւ քանի որ նա արդեն փետրվարին այդ մասին ասել էր, խոստովանել էր, ինչպես դուք եք ասում, ձեզ հետ հանդիպումների ընթացքում։ Հետևաբար առնվազն փետրվարից մինչեւ հիմա այսօրվա ձեզ խոստացված աշխատանքները արդեն պիտի վերսկսասնեն եւ արդեն ինչ որ մասնիկ իրենց տեղում չպիտի լինեն կամ պատասխանատվություն կրեն։ Տրամաբանությունը գոնե դա է նշում։ Այնուամենայնիվ մենք էլ ենք այդպես կարծում, փաստացի հիմա այն մարդիկ, ովքեր որ պիտի անեն ռազմական հետապսություն չեն արել, եւ ցավոք սրտի նրանք դեռ պաշտոնավարում են, ցավոք սրտի։ Իվերջո այս հանդիպումը գոհացնում է, ձեզ արդյունքները գոհացնում է։ Մինչև մենք արդյունքներ չունենանք, մենք ոչ մի բանից գոհ չենք լինելու, իսկ արդյունքները մեզ համար մեր բոլոր երեխաներին գտնելն է։ Այո, արդեն կա։ Հիմա մենք այսօր մեր աշխատանքները կատարենք, արագ կատարենք, մենք զանգում ենք, կապ ենք հաստատում եւ գալիս ենք մեր բոլոր փաստերով հանդիպում։
մեզ ընդունել են։ Այն ինչ ունեիք հավաքագրած, դրանք բացառապես դատախազության ունեիք փոխանցում։ Հիմնականում փոխանցում ենք այո դատախազության։ Եվ դատախազության։ Քնչական դատախազություն։ Այսինքն ԱԱԾ-ն տեղյակ էր, որ դատախազության ձեռքի տակ կան, բայց ինքը չէր դարձել այդ փաստերը։ Այդ փաստերը իրենց վարույթի ներքո է գտնվում եւ մենք հիմա այլ փաստեր, հա, նախաքննական փուլ է, հիմա մենք այլ փաստեր պիտի ներկայացնենք, որոնք որ ավելի իրենց գործառույթների շրջանակում է, որպեսզի եւ մարմինները գտնենք։ Եվ եթե ունենք ողջ երեխաներ, մեր ողջ երեխաներին։ Դա ուներ է շնչում են ձեզ այսօրվա հավասար։ Հույս, ինչ որ չափով հույս մի փոքր, մինչև եթե մենք երեխաներ ինչ ունենանք, ես ոչինչում վստահ չեմ դինելու։ Այսինքն այսօր ձեր գործողությունները միայն ԱԱԾ-ի հետ եք համակարգելու, այլ պաշտպանության նախարարություն։ Պաշտպանության նախարարություն, ես պաշտպանության նախարարության հետ բաղուց արդեն էլ որևէ համագործակցություն չունեմ, որովհետեւ ոչինչ, նորից եմ կրկնում, ոչինչ չեն արել հարգելի լրագրողներ, իրոք չեն արել։ Այն ինչ պիտի անեն, չեն արել։ Մենք երեխաներին մեր ուղարկել ենք, նրանք հավաքագրել են մեր երեխաներին, տարել են, իրենք պատասխանատվություն են կրում մեզնից տանելու եւ մեզ վերադարձնել, հասկանում են, որ պատերազմ է եղել եւ բնականեր զոհերել ենք ունենալու։ Ես այդ ամենը հասկանում եմ, բայց նրանք պետք է գոնե մեզ ասեին, նրանց ճակատագրերը, լավ, զոհվել են, մնացել են այնտեղ, չենք կարողանման, մենք նույնիսկ չգիտենք մեր երեխաներից հիմա ովքեր են զոհված, ովքեր են ողջ։ Պարտավոր էին անել, չեն արել։ Չեն արել։ Ես գնամ էլ իրենց հետ ինչպես համագործակցեմ։ Իրենցից ի՞նչ պահանջը։ Կախված է աշխատանքի արդեն ծավալից։ Սա ես չեմ, չգիտեմ, չեմ կարող ասել։ Ես ուզում եմ ձեզնից շնորհակալություն հայտնել, որ եկաք մեր կողքին կանգնեցիք։